Ռոբերտ Քոչարյանի։ Ռոբերտ Քոչարյան։ Կարծում եմ Ռոբերտ Քոչարյանի կառավարման շրջանը բավականին ծանր էր, ինքը երկիրը հանեց տնտեսական ինչ-որ ցածր դրությունից, բավականին առավելություններ արդեն իսկ եղավ Ռոբերտ Քոչարյանի։ Ինձ կոնկրետ չեմ կարող ասել, բայց թե ավելի լավ բան էր, քան այն ժամանակ։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին, իհարկե։ Նույնը Ռոբերտ Քոչարյանին։ Ես Ռուսաստանում եմ եղել, չեմ տեսել ոչ մի բան, բայց տեսնողները ասել են, որ փոխվել է ամեն ինչ։ Դե ավելի լավ ասել է երկրի վիճակը, ժողովրդի վիճակը։ Քոչարյան։ Թեկուզ այդ լույս չլինելու այդ տարիները, այդ ցուրտը, գազը, մի խոսքով ամեն ինչը։ Քոչարյանին։ Քոչարյանը որ կար իր օրոք, շատ լավ է։ Առաջ խաղացում կար, մեր երիտասարդների համար ավելի լավ է։ Ռոբերտ Քոչարյան։ Ռեալին շուրբան փոխվել է։ Ու կարգու կանոն։ Ավելի շատ պետության ենք սկսել նմանվել։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյանին։ Այդ վաղ կարելի ասել ստաբիլություն էր։ Ընդհանուր տնտեսական աշխատավարձների հետ կապված եւ ընդհանուր վիճակը ստաբիլ էր։ Ասենք վաղվա օրվա մասին դու կարող այդքան չմտածեիր։ Ռոբերտ Քոչարյան։ Առաջ խաղացումներ շատ եմ տեսնում ու բարելավման որակ։ Ուղղակի կոնկրետ տեսել եմ աչ մանր բիզնեսում Ռոբերտ Քոչարյանի օրոք, ես միայն դա կարող եմ ասել։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանի օրոք ավելի մեծ էի ուսանողը, իմ կյանքը ուրախ էր։ Քոչարյանին։ Կոնկրետ համակրանքի առումով երևի Քոչարյանին։ Իհարկե Քոչարյանին։ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանին։ Միանգամայն Ռոբերտ Քոչարյանին։ Դու Ռոբերտ Քոչարյան։ Կյանքի բարելավում։ Այդպես մի քանի շատ հարցեր։ Նույնը ես կարող եմ ասել։ Ռոբերտ Քոչարյանին։ Միանշանակ Ռոբերտ Քոչարյանին։ Ռոբերտ Քոչարյանի տարիներին ավելի լավացավ երկրի վիճակը։ Ինձ թվում է ժողովրդի մեծ տոկոսը Ռոբերտ Քոչարյանի ժամանակ շատ ավելի լավ էր ապրում։ Ես իրոք անհամբեր սպասում եմ, որ Ռոբերտ Քոչարյանը դնի իր տեխնատությունը ու հույսով եմ, որ շատերը կընտրեն իրեն։ Իհարկե Ռոբերտ Քոչարյանը։ Այդ մարդ Ռոբերտ Քոչարյանը մի շաբաթում լույսի հարցը լուծեց։ Մեծ սիրով կունենամ Ռոբերտ Քոչարյանին։ Մեծ սիրով, եթե ինքնի Հայաստանի պրեզիդենտ։ Երկու ոտով զերով կընտրեմ այդ մարդը։ Կարգին պրեզիդենտ ունենք։ Մենք էլ չհասկացանք ոնց կարող է մարդը չլներ երրորդ ծրոք։ Թող գա, մեծ սիրով կընտրեմ։ Ռոբերտ Քոչարյանին միանշանակ։ Շատ մեծ, որովհետև այդ անլույս տարիներից հետո բավականին եւ աշխատատեղերը ինձ թվում է բացվեցին եւ ընդհանրապես քաղաքը ավելի ծաղկեց դրանից հետո։ Մեծ արգո Քոչարյանին գտայի, ճիշտ ասած։ Կարծում եմ լավ նախագահ կլինի։ Ռոբերտ Քոչարյանի նախագահական տարիներին բավականին մեծ պրոգրես եմ նկատել, աչալուրջ ենք եղել նրա ընթացքին եւ գոհ ենք։ Ռոբերտ Քոչարյան։ Գիտեք ոնց, չեմ կարող այդպես նշել, բայց ամեն դեպքում ես աշխատում եմ Ռոբերտ Քոչարյանի ժամանակաշրջանում։ Ռոբերտ Քոչարյան։ Իհարկե Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյան։ Դե նորանկախ պետությունը քիչ-քիչ ոդքի է փորձել կանգնեցնի։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին։ Քոչարյան, խաթը ես նախանտրում եմ իրեն։ Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյանին ես էլ։ Ռոբերտ Քոչարյանին։ Դե մեր երկրի վիճակը գնալով բարելավվել է։ Ռոբերտ Քոչարյան։ Բաթը չեմ տեսել։ Ռոբերտ Քոչարյանին։ Փոխվեց ամեն ինչը, ես իմ ավելի մի քիչ ավելի պայծառ օրեր էր։ Միհարկե Ռոբերտ Քոչարյան։ Որպես նախագահ ինքը շատ լավ բաներ է արել Հայաստանի համար։ Ին Ռոբերտ Քոչարյան։ Ռոբերտ Քոչարյան։ Շատ դրական տեղաշարժներ եմ տեսել, շատ-շատ։ Ռոբերտ Քոչարյանին։ Դե հիմնականում փաստացի կարող եմ ասել աղետի գոտու հետ կապված ծրագրեր եմ, որտեղ ես ինքը սպիտակից եմ ու շարժ տեսել եմ այդ տարիների ընթացքում։ Ռոբերտ Քոչարյանի։ Դե ամեն ինչ է։ Ինչ որ ասենք ստաբիլ է դարձի, ամեն ինչը Քոչարյանի ժամանակով է եղա արդեն։ Քոչարյանին հույս չկար, ուտելու բան չկար։ Քոչարյանի ժամանակ այդպեսի վատ բաներ չենք ապրել։ Ռոբերտ Քոչարյանի։ Ռոբերտ Քոչարյան։ Համենայն դեպս բանակային ռեֆորմներն են բանակն ավելի լավացել։ Ռոբերտ Քոչարյանի։ Չնայած ծնողներիս պատմելով բանով բավականին շատ բան է փոխվել։ Երկիրը ավելի է զարգացել, ավելի արտասահմանյան երկրների հետ ավելի շատ կապեր են ստեղծվել։ Զարգացում բավականին կա։